խոսքից, որ Տերը ասում է Աստվածաշնչում, որ թեպետ հայրդ ու մայրդ է քեզ թողնեն, ես երբեք քեզ չեմ թողնի, ես քեզ հետ եմ։ Եվ ես ապաշխարել եմ 17 տարեկանում, մեր եկեղեցու ավետարանչության շնորհիվ և այդ Ծաղկազարդի և Հարության տոնի Զատիկի այդ օրերին, տոներին, և առաջի անգամ եկել եմ Ծաղկազարդին, և ինչ որ զգացել եմ առաջի անգամ, դա մեծ ուրախությունն ա եղել, բայց սկսեմ, ինչի համար հայրդ և մայրդ քեզ թեպետ թողնեն, ես քեզ հետ եմ։ Ինչի համար ասեցի, որտեվ ես մի փոքրիկ, ասեմ, դժվար մանկություն եմ ունեցել մինչև 17 տարեկան։ Ինձ համար դա դժվար ա, բայց այդ մանկության տարիներին եղել ա մի հրաշալի կին, որը որ մեզ փոխանցել ա Աստծո խոսքը, մեզ համար շատ ա աղոթել, և այդ կինը հավատացյալ ա եղել, ավետարանական եկեղեցուց։ Եվ ինքը միշտ եկել ա մեր տուն, աղոթել ա, օր ա եղել, որ 6 ժամ ծնկների վրա մեր տան մեջ, ես շատ լավ հիշում եմ այդ օրը, աղոթել ա 6 ժամ ծնկների վրա, որպեսզի մենք ապաշխարենք, որպեսզի մենք դառնանք Քրիստոսին։ Եվ ես 17 տարեկանում Արմինե քրոջ և մի քույրիկի միջոցով հրավիրատոմ ստացանք, և Ծաղկազարդի և Զատիկի տոնակատարությունն էր, և մենք, ես և իմ քույրս, եկանք եկեղեցի։ Եվ շնորհակալ եմ Տիրոջից ամեն բանի համար։ Փառք Հիսուսին։